Պարոն Պետրոսյան վերջին ժամանակահատվածում բավականին լուրջ քննարկվում է նաև այս պարգևատրումները, մեդալների հանձնումը, որպես արվեստի ներկայացուցիչ, որպես մշակույթի ներկայացուցիչ, ընդհանուր առմամբ ձեր տեսակետն եմ ուզում իմանալ, ինչպես է գնահատում, հա, կարծես թե ամեն ամիս տարբեր ոլորտի ներկայացուցիչները ինչ-որ մեդալներ են ստանում, պարգևատրվում են, ձեր տեսակետը։ Իշխանությունը գնահատում է իր արժեքային համակարգով այս կամ այն գործչի կատարված աշխատանքը, որի մեջ մեկ երկու իրական գործչի կողքին հայտնվում են այլ մարդիկ, որոնք ընդամենը ընդամենը լավ ծառայություններ են մատուցում, իշխանությունները և ստանում են այդ բաները, շատ բաց տրամաբանությունը։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր աշխատում են իշխանության համար, պարգևատրվում են։ Բնականաբար, ովքեր ումից դժգոհություն չունի իշխանությունը, հնարավոր է պարգևատրվեն հերթով։ Ինչով է պայմանավորված այսպես, որ ոլորտի ներկայացուցիչները մասնավորապես մշակույթ մտավորականությունն է, այսպես իշխանության հետ կապված է։ Մտավորականությունը ջախջախված է, կուսակցությունները ջախջախված են, բարոյականությունը ջախջախված է մեր երկրում, մենք շատ վատ վիճակում ենք։ Եվ այս պայմաններում, չգիտեմ, աղաղակելու ցանկություն է առաջանում, որ կանգ առեք, լավ չի սա, պետք է մի բան ձեռնարկել, և այս ձեռնարկը հենց այդտեղից էլ ծնվում է։